Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, ես Անահիտ Կարապետյանն եմ, բարև ձեզ։ Եվ այսպես պաշտոնական այցով վանաձորում էր Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարար Արմեն Ամիրյանը, առիթը Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնի գեղարվեստական ղեկավար Վահե Շավերդյանի հոբելյաններ, այցի բոլոր մանրամասները ներկայացվող ռեպորտաժում։ Հոբելյանական ներկայացումներ Շավերդյանական մոտեցումներով նվիրված Վահե Շավերդյանի ծննդյան 70 ու բեմական գործունեության 50-ամյակներին։ Մարզի Մայր թատրոնում հենց մուտքից է ակնհայտ վերջինիս ուրույն մոտեցումն ու ձեռագիրը։ Վանաձորի Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնում տեղի ունեցավ միջոցառում նվիրված Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ թատրոնի գեղարվեստական ղեկավար բեմադրիչ Վահե Շավերդյանին։ Միջոցառմանը ներկա էր նաև Հայաստանի Հանրապետության մշակույթին նախարար Արմեն Ամիրյանը, նորանշանակ նախարարի առաջին աշխատանքային այցն է նաև Լոռի։ Հանդիսավոր միջոցառմանը ներկա են Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը, գուգարաց թեմի առաջնորդ Տերսեպու արքեպիսկոպոս Չուլջյանը, մտավորականներ, թատերասերներ։ Այն հարցին, թե ռեժիսորի որ բեմադրությունն է առավել շատ սիրում մարզի ղեկավարը, պատասխանը պարզվեց այցի գլխավոր առիթներից մեկն է։ Այն եզակի ռեժիսորներից է, ով ասելիք ունեցել է, ունի և դեռ ունենալու է, և թատեր արվեստում իրոք Վահե Շավերդյանի դերը և նշանակությունը շատ մեծ է։ Եվ ես համոզված եմ, որ նա դեռ շատ ու շատ սերունդների պետք է զարմացնի, նա դեռ շատ ու շատ նոր բեմականացումներ պետք է ներկայացնի մեր թատերասեր հանդիսատեսին։ Ֆարագույրի բացվելուն պես ռեժիսորն է բեմում նախ երախտագիտությամբ հոբելյանական ներկայացումները տվելու են 5 գոլ վաստակավոր արտիստը, շնորհակալություն հայտնեց իր հանդիսատեսին։ Նախ Արամիրյանին ու մարզպետ Նալբանդյանին հոբելյանական միջոցառումներին աջակցելու և հովանավորելու համար, հետո նաև անկեղծորեն խոստովանեց, որ տարիների գոյությանը մի տեսակ չի հավատում։ Անչափ շնորհակալ եմ։ Ինչ ասեմ, պարզվում է, ասում են 70, չեմ ուզում հավատալ, բայց դա պարզ է։ Եվ այսօր մենք բոլորս այստեղ ենք, և այս հոբելյանական ներկայացումները շարունակում ենք 5 օր։ Ես իմ խորին շնորհակալությունն եմ հայտնում իմ սիրելի հանդիսատեսին։ Նրա ներկայացումներում առկայծում է պայծառությունը, որը կյանքն ավելի գեղեցիկ է դարձնում Վահե Շավերդյանի տարիների փորձառությունը, տաղանդը ներդրվել է թատրոնում, մշտապես զարգացնելով ու բարձր մակարդակի վրա պահելով այն, ասում է Արմեն Ամիրյանը։ Վահե Շավերդյանին նորանշանակ նախարարը հանձնեց Հայաստանի Հանրապետության անկախության 25-ամյակի արթիվ Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագրով թատերավեստում մեծ ավանդի համար ականավոր բեմադրիչին շնորհած հայրենիքին մատուցված ծառայությունների համար 2-րդ աստիճանի շքանշան։ Մոտիկ այնտեղ որոնք կարող են կերտել այդ երևակայությունը, դրանք հավիզանում են այն շոգեքաշը, որը մի ամբողջ ժողովրդի, մի ամբողջ պետության կարողանում են անել դեպի պայծառ ապագա։ Ես ունեմ առանձնահատուկ իմ խոնարհումը և մշակույթի նախարարության շնորհակալությունը հայտնել պարոն Վահե Շավերդյանին, սիրելի բեմադրիչին, սիրելի մանկավարժին, սիրելի ուսուցչին, թատրոնի գեղարվեստական ղեկավարին և մարդուն, որը կարողանում է մարզում զարգացնել նման թատերարվեստ իր կյանքը, իր տարիների փորձառությունը ներդնել և թատրոնը պահել ամենաբարձր մակարդակի վրա։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը Վահե Շավերդյանին հանձնել շնորհակալագիր հայ թատերարվեստում մեծ ավանդի, ավանդականի և նորարարության համադրմամբ, առանձնահատուկ վարպետությամբ ստեղծված ներկայացումների համար։ Այնուհետ հոբելյանական ներկայացումների շարքը տրված է, նվիրված ականավոր բեմադրիչներին։ Հանդիսատեսի դատին առաջինը հանձնվում է Շեքսպիրի «Լիր արքա» ներկայացումը։ Դահլիճը լեբլեցուն է և Լոռվա Մայր թատրոնում թևածում է Շավերդյանական ոգին։ Ես ձեզ սիրում եմ համաձայն վարդքից, այդքան միայն։ Լսիր, Կորդելիա, շտկիր խոսքերդ, եթե չես ուզում բախտը տավերել։ Դու բարի հայրը, ինձ կյանք եք տվել, կրթել, սիրելից։ Ես այդ ամենահատուցանում եմ ինչպես որ հարդը, հնազանդվում եմ, սիրում, մեծապես հարդում եմ ես ձեզ։ Ինչու քույրերս ամուսինում են, եթե սատովին ձեզ են։ Երբ ամուսնանա, սիրուս խնամք
ամչիս եւ պատկիս կեսը ես իմ սրտի հետ ամուսնուս կտամ, բայց վստահ եմ, չեմ պսակվելու քույրերիս նման, որպեսի հայր եմ, ձեզ սիրելի եմ։ Այդքանը միայն, ոչ ինչ ավելի։ Այդքանը, այդքան դեռահաս եւ այդքան անծնո ասել։ Այսքան դեռահաս տեղի եւ անկեղծ։ Անահիտ Կապետյան, Վալոդիա Ավոյան, մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Գուգարած թեմի առաջնորդանում տեղի ունեցավ քարորյա պատերազմի հերոսների ընտանիքների հետ հանդիպում, որի ընթացքում երկու զինծառայող Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի կողմից հետմահու արժանացավ արիության մեդալի։ Գուգարած թեմի առաջնորդանում կայացավ ապրիլյան քարորյա պատերազմի զոհերի ընտանիքների թեմի առաջնորդ Տեր Սեպու արքեպիսկոպոս Չուլջանի, Կանանդահայոց եկեղեցու թեմի հոգևոր հովիվ Տեր Զարայ ավագ Քահանա Զարգարյանի 3-րդ բանակային կորպուսի հրամանատարի եւ ախտագծով տեղակալի հանդիպումը։ Հանդիպումը սկսվեց տերունական աղոթքով, որից հետո արքեպիսկոպոս Չուլջան իր զորակցությունը հայտնեց ներկաներին եւ նշեց, որ այն տղաները, ովքեր իրենց արյան գնով անառիկ պահեցին հայրենիքի սահմանները, նրանք հերոսներ են, հերոս են բոլորիս համար։ Հայր մեր, որեք ինձ ձեզ, սուրբ ելիցի ամունքո, ելես է արդայությունքո, ելիցին կամքո, որպես է ինձ երկրի, ըսաց մեր ահավազոզո, դուր մեզ այսօր, և թողում ես զվարդիս մեր, որպես եմ մեկ թողունք մերոց պարտապանած, և մի տանիրս մեզի կործություն, այլ կրկյած մեզի չարել, Նախագահ Սերժ Սարգսյանի կողմից հետմահու արիության մեդալով պարգևատրվեցին շարքային Արսեն Արաքելյանը և կապիտան Մովսես Խուդինյանը։ Հուշամեդալները 3-րդ բանակային կորպուսի հրամանատար գնդապետ Գրիգորի Խաչատուրովը փոխանցեց հերոսների ընտանիքներին։ Ղեկավարելով 2005 թվականի փոփոխություններով Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 55-րդ հոդվածի 16-րդ կետով եւ հիմք ընդունելով Հայաստանի Հանրապետության պետական պարգևների եւ պատվավոր կոչումների մասին Հայաստանի Հանրապետության օրենքը, որոշում եմ հայրենիքի սահմանները պաշտպանելիս ցուցաբերած արիության եւ ազնվության համար թիվ 38401 վրամասի ժամկետային զինծառայող շարքային Արսեն Արայքի Արաքելյանին հետմահու պարգևատրել մարտական ծառայության մեդալով։ Սա տալիս է մեր հիմնական տեսակը, հայի տեսակը, հայի պայքարելու տեսակը, իր հայրենիքին կարճած լինելու, իր տեսակի պահպանությունը, իր արժեհամակարգը պահելու համար։ Եվ դարերի վեր մենք ունեցել ենք սրբադասված զինծառայողներ, որոնք մեր համար դարձել են ապագա սերունդների համար ռազմահինասիրական դաստիարակության հիմք։ Հայրենիքի համար ազնազոհության գնալը համարվում է հերոսություն, նշեց Կանանդահայոց եկեղեցու թեմի հոգևոր հովիվ Տեր Զարայ ավագ Քահանա Զարգանյանը, վերջինս Կանադայից եկել էր Հայաստան մեկ առաքելությամբ՝ զորակցելու հերոսների ընտանիքներին։ Մեր առաքելության նպատակը գալ այստեղ հայրենիք եւ մեր սերը, աղոթքը, զորակցությունը եւ նաեւ մեր համեստ աջակցությունը բերել զոհված մեր հերոսների ընտանիքներին, սեղմել իրենց ձեռքը, աղոթակից լինել իրենց և նաև հայտնել, որ իրենք թե հայրենիքում և թե սպյուրքում մենակ չեն մեր ժողովուրդը, սրտով, հոգով, իր աղոթներով և իր աջակցությամբ իրենց հետ է։ Գուգարած թեմի առաջնորդ Տեր Սեպու արքեպիսկոպոս Չուլջանը նշեց, որ եկեղեցին սերտ համագործակցում է բանակի հետ, որը շատ կարևոր է թե զինվորների և թե հասարակության համար։ Այդ համագործակցության մեջ իրենց ներդրումն ունեն նաև քաղաքացիները։ Ես անչափ մխիթարված եմ, ինձ զգում, որ մեր հասարակությունը հայոց բանակի նկատմամբ անվերապահ սեր, վստահություն և հարգանք ունի։ Եվ այդ սիրո վստահության հարգանքի արդյունքում է, որ այսօր մենք եկեղեցի լինելով բանակը և հասարակություն սերտ համագործակցում ենք, ճակատներս բաց, կարող ենք ասել, ձեռքի տված հանուն հայոց բանակի զորացման, հանուն հայ ժողովրդի բարօրության գործում ենք, ծառայում ենք։ Հայաստանի և Ճապոնիայի համագործակցության շրջանակում իրականացվում է փրկարար ծառայության հրշեջ մեքենաների նորացման ծրագիր։ Ճապոնական կողմի ներկայացուցիչներն այցելել են Լոռու մարզ գնահատելու կարիքները։
Ուղի բրկանել։ Ոչույն, պարոն Գտապե։ Ազատ, ազատ։ 2016 թվականի սեպտեմբեր ամսից մեկնարկել է Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարության և Ճապոնիայի միջազգային զարգացման գործակալության համատեղ հրշեջ գույքի բարելավման ծրագիր։ Այն իրականացվում է Լոռուշ, Իրաքի և Սյունիքի մարզերում։ Մարզերի ընտրությունը կատարվել է ըստ բնակչության քանակի, տեղանքի և մայրաքաղաքից ունեցած հեռավորության։ Ծրագիրը կնպաստի մարզում սեփական ուժերով այդ աղետներին դիմակայելու կարողությունների զարգացմանը եւ կարծում եմ այդ աղետներին դիմակայելը արդեն իսկ այս ծրագրի ավարտից հետո մարզում բավականին հաջողվել է եւ մարզը ինչպես տեղում կիրականացնի իր այսպես ասած աջակցությունը բնակչությանը այնպես էլ նաեւ հարևան մարզերին որովհետեւ այդ հնարավորություններ արդեն կունենան եւ կարծում եմ որ ծրագիրը բավականին արդյունավետ կլինի բնակչության պաշտպանության առումով Մինչ հրշեջ բրկարարական մասեր մեկնելը ճապոնացի գործընկերները նախ այցելեցին Սպիտակ, Ճապոնիայի ցունամիի զոհերի հիշատակին նվիրված խաչքարի առջև գլուխ խոնարհելու և ծաղիկներ դնելու։ ՋԱԻԿ-ի կազմակերպության գլխավոր ներկայացուցիչ և պատվիրակության ղեկավար Հայաշի Հիջոյուկին նախ խոսեց իր տպավորություններից, ապա Հայաստան այցի նպատակից։ Ես առաջի անգամ եմ գտնում Սպիտակում, նման հուշակոթող տեսնելով շատ ուրախ եմ, որ կարող են նման բան տրամադրել Ճապոնիային։ 1988 թվականին, երբ Սպիտակի եկաշարժներ, ճապոնացիներ էլ եկան փրկարարների, հիմա փոխադարձ բան է կառուցվել։ Ճապոնացիների անունից ուզում եմ բոլորին շնորհակալություն հայտնել, որ չեք մոռացել եւ 2011 թվականի Ճապոնիայի երկրաշարժի զոհերի հիշատակին հուշարձան եք կանգնեցրել, շնորհակալություն։ Եկել ենք Սպիտակ, որպեսզի ուսումնասիրենք հրշեջ մեքենաները, որ կարողանանք հետագայում դրամադրել նորերը։ Ճապոնիայի ցունամիի զոհերի խաչքարի մոտարկանքի տուրք մատուցելուց հետո հյուրերը շրջեցին մարզի մի քանի հրշեջ մասերով, ՋԱԻԿ-ի բարեգործական կազմակերպության կողմից նոր գույք տրամադրելու նպատակով իրականացրին փրկարար ծառայության գույքի ուսումնասիրություն և գնահատում։ Ներկայիս պահին մեր մոտ են ղեկավարները իրանց, բայց 20 օր առաջ փորձագետներն էին այստեղ, ուսումնասիրեցին մեր բոլոր հրշեջ բրկական ջոկատները իրենց տեխնիկայով, սարքավորումներով և կթան, որ իրոք իրենց այցը ճիշտ է, տեխնիկաները հնամաշ են 80-ական թվականների և հույս ունենք, որ կոնե յուրաքանչյուր հրշեջ բրկական ջոկատ կստանա մեկ ճապոնական հրդեհ մարող մեքենա։ Լոռու մարզին ծրագրի հաջող ավարտից հետո կտրվի յուրաքանչյուր ստորաբաժանմանը 2 հրշեջ ավտոմեքենա և Վանաձորին 1 ավտոսանդուղ 27-ից 30 մետր թռիչքով։ Ծրագրի տևողությունը 2.5 տարի է, որի ընթացքում նախատեսվում է կարիքների գնահատում, հրդեհաշիջող նոր մեքենաների հավաքումը ըստ ներկայացված պահանջների և տեխնիկայի տրամադրում։ Հաշվի առնելով մարզում առկա մեքենաների հնամաշ վիճակը և նորերի անհրաժեշտությունը, ճապոնացի գործընկերները խոստացել են հնարավորինս սեղմ ժամկետներում կազմակերպել աշխատանքները։ 18 թվականի սկզբներին կամ կեսերին կարծում եմ, որ արդեն ավարտված կլինի։ Խնդիրը այստեղ այն է, որ ճապոնացիները արտադրությունը կազմակերպում են զուտ մեր կողմից ներկայացված պահանջների հիման վրա, այսինքն ինչպիսին պետք է լինի, ինչ կողավորանք պետք է լինի, ստանդարտ այդպես արտադրություն չունեն և մրցույթի ավարտից հետո որ կազմակերպությունը որ կշահի, մոտավորապես 1 տարվա ընթացքում մեքենաները կպատրաստի ու կուղարկի Հայաստան։ Հայկական կողմը որպես ներդրում և ծրագրին աջակցություն կհոգագույքի փոխադրման և անձնակազմի ուսուցման ծախսերը։ Հերմինե Յավերյան, Արայն Ավաքյան, Մոլորակ։ Մելի Ազամբյուղն այսքանով սպառված է, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում։ Հաջողություն։